այսօր իմ բարձ ես այսօր իմ կանալն է, այսօր մենք կխաղանք հետբոլ 1, ինչու ոչ 2, որովհետև 2-ը ես խաղացի, իմ դու անցնելս չեկավ, չենք անջատենք, և իմ դուր չեկավ, մենք կխաղանք 3 հատ խաղ, ինչու 3, քանի որ ես դեռ ուղակի ձեզ նայել եմ, ինչու եմ ես հետբոլ խաղում, այդքան էլ հետաքրքիր չի լինի, եւ ես ուզում եմ, որպեսզի դուք հավաքեք 4 հատ լայք, եւ այդ դեպքում ես ոչ թե ուղակի հետբոլ կխաղամ, այլ 5 հատ խաղ կխաղամ, եթե 3-ը չհաղթեցի, ուրեմն ինձ սպասում է նակազանյա, իսկ նակազանյան կորոշի իմ ընկերներից մեկը, նաև ես ուզում եմ ասել ձեզ, որ պիսի դուք ընտրեք, ես ամեն խաղից հետո ես 5 անուն կգրեմ ֆուտբոլիստների, եւ ով որ ավելի շատ լայք հավաքի, որ կոմենթ ավելի շատ լայք հավաքի, այդ ֆուտբոլիստին էլ ես կընտրեմ, հիմա ես ձեզ կցույց տամ բոլորին, դե բայց ես 5-ին եմ ընտրելու նրանց միջից. Մեսի, Բեքհեմ, Ռոնալդինյո, Ռոնալդո, Մեսի, Սադիո Մանե, Հարի Կեյն, Անտուան Գրիզման, Մեսուտ Օզիլ, Նեյմար, Սուարես, Վիդալ, Բենզեմա, Ռոբեն, Լևանդովսկի, Ռոյս, Բեյլ, Իբրահիմովիչ, Կավանի, չգիտեմ, Ռակիտիչ, Վոնցոր Վան Դեյք, Ռիբիրի, Ռունի, 2 հատ աղջիկ ու 2 հատ սկզբնական խաղացող, դե ինչ կսենք, արդեն երևի, ես կխամ Special Խաղ Fireball, տեսնենք ինչ կստացվի դրանից, և մեր հակառակորդն է, հելը որ սերով շինգն է ու մեր հակառակորդը, անցոր ընտրվեց է, հաճը, եմ է շատ խնդալ տեսանը, ձեր մոտ տենց տեսանը չի, բայց իմ մոտ հավատացեք շատ խնդելու տեսանը, լավ դե ինչ սկսենք խաղը, կարծքով սա հեշտ կլինի, Ռուս Լյուդմիլա 38 է մեր դեմ խաղում, արդեն 1-0, որ ճիշտն ասեմ էկրանը ճակած է ու մի մասը ընդհանրապես չի երևում, նենց որ ես իմ գոլերը չեմ տնում, որ ապուշ գոլ ուտեմ, խնդրում եմ բան չգրել, 3-2, ահան պացինք, խփի, խփի, դավայ, և վերջնականապես գոլ, գոլ, 5-3, իրականում ես կարելի ասել ճիշտ էի, այդքան էլ դժվար չէ, այս հակառակորդի դեմ խաղալ, և մեկ վարկան հասա գոլ կխաղում, տեսեք, հետբոլ եմ հասա անում, ավայ, հետբոլ, հետբոլ, չէ, հետբոլ խաղավ, դե ինչ ֆուտբոլ հասա կփորձեմ, նու համարյա, այսի արդեն ֆուտբոլ էր, այ, ես քո հետբոլ չստացվեց, 8-6, 9-6, 9-7, ուրախ դեմք ու 9-8, 10-8, 10-9, 11-9, տաս, տասնը մեկ, տասներկու տաս, եշություն,
Եվ էլի որոշություն։ Նա Եվ մենք հաղթում ենք։ Երկրորդ խաղը արդեն տեսնենք ում դեմ ենք մենք խաղալու եւ ինչ ազգից է լինելու։ Ես հիմա նայում եմ այս բաներին ու պոդքասթը իսկականից 4396-անոց ֆանը անոց մարդ են գնի արդեն 8610380-անոց։ Այս ինչ երկար է սերչինգը խաղում իմ հետ։ Ահա, դնում եք 19000 համարը թե 20000 բերել էր, բայց 684 ֆանատանոց մարդից են գավ։ Լավ, երևի հենց սրանք են ընտրեմ։ Չնայած դապալից ինը անաց այնց այսքան էլ բայց ես սա կընտրեմ։ Ահա, ինչ սկսենք խաղը։ Այն ֆանատները զանգուլակներով են փաստորեն։ Ինչ, դա էլ իրա ճաշակն է։ Եվ հիմա գորշ գնդակով ո՞ւ ես քու։ Չէ, 1-0 արդեն, 1-1 հավասարում ենք։ Միշտ ռուսներն են դնում խաղալու։ Շատ հեշտ էր։ Ախր ես իմ գոլերը չեմ տնում ընդհանրապես։ Կարող ալի։ Անքես։ Գոլերը մեծացրել է։ Ահա, փի ահա գոլ, հեդբոլ արեցինք ի վերջի վերջո։ Ահա, 5-3։ Հինգ չորս, վետ չորս, յոթ հինգ, այմ գուլերը մեծացրել էր։ Ինը վեց։ Ինչի վրա է տենասինքը խմնում, այն նրա վրա, որ ինքը 16 գրվում, հա։ Այ գրվելուց ես չէի տեսել մարդուն, տենց ուրախ։ Նամանը միած միշտ ապսուտ գոլ բաց տողեցի, բայց դե հա հան քեզ լայք, հա։ Այ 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 ես իմանակ միշտ ասում լայք դրեք։ Ավայ խփի գոլ։ Չէ, 13 7 14 7 դե մի քիչ սիրում են լինել էլի 7 մանած 7 հավասարը 14 էս ինչ գեշմարդ է այ տենանք հեսա ինչ են կանում վերջին հակառակորդը որից հետո Ուսում դուք 4-ը լայքը հավաքեք եւ եւ ես արդեն նակազանյով կանեմ։ Տեսնենք, ասենք, ինչն է ասելու իմ ընկերները հաջորդ դուքում։ Առաջինը ես կարծեմ իմ ընկերոջ Դավիթին։ Հետո արդեն կդնեմ։ Ինչո՞վ։ Չգիտեմ։ Կարևորը որ մենք նորից ռուսի հետ ենք խաղում, ինչպես միշտ, ինչ չէ, իմ ինտերնետը այսքան վատ։ Պասեք մի հատ նայեմ ոնց է ինտեր։ Այդքան էլ վատ չի, տեսեք։ Չգիտեմ ինչ եղավ։ Լավ, կարևորը նորից ռուսա մեր դեմ խաղալու։ Ես ուսում եմ ես գաղթեմ, որպեսի բոլոր գծերը անաչ լինեն, են դեղին գիծը չլինի։ Չնայց ես նիչը չեմ անել։ Հակ չնայց մի անգամ կարող է այդ նիչը են աշվել,
Ոյ, ես ինչ լավ որին վառոդներ են կողմնա, չնայած մի կողմից էլ պատա, որովհետև իրա վառոդներ են մեր չեմ տանում, մեկ, մեկ, հերկու մեկ, այ, դիզլայք մի դրեք, այսի սխալ ասում, հերկու, հերկու, հան, հան, ու, բեզում ենք, մի ատել, գոլա, բլանք, հերացնում ենք, հան, տշում ենք, այ ես քո, չէ, չցույց տաս դեղ ենք հարդ, սուրյա չցույց տաս դեղ ենք հարդ, սյո, երեկ երկու, հայրացնեն գլխով, ահըն, ահըն, շատ սիրուն էր, ես գոլի համար պետք ալ լայկ դնենք, և հինգով երկու, ինչ է լայկ դնում, այ լայկ դրեք ձերտա, ահան, և գոլ, բայց իրեք, իմ կարծքով ինքը ռոպե այս ավելացնելու դրաման է լայկ դնում, հեռացրում են գնդակը, ահան, ութով հինք, ինքը շանսը չունի, ես ուրել կավելացնի ժամանակ, կարծքով չի էլ ավելացնի ժամանակ, եթե պատրաստվում էր ավելացնեն, այս գոլից հետո կարող է ավելացնի, չէ, 9-6, 9-7, 10-7, արագ, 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 ահըն, ու, չէ գլխով, ես խաղը գլխի համար չի պաստորին, իզուրել առունը հետ բոլ ընդրել, դե ինչ այսօր այսքանը կտեսնվենք, երբ կտեսնվենք, բայց մանումա ես գտնեմ ուրա, ահըն հեսա, մի վարկյան, ահըն, ծանենք ծորենը, իսկ ես ձեզ ասում ստեսություն, ահըն,